Լոռու մարզի մեղվա հովիտ համայնքում 247 բնակիչ եւ 47 տնտեսություն կա։ Համայնքը կազմված է երկու փոքր գյուղերից եւ երկուսում էլ խնդիրները բազմաթիվ են։ Գյուղերից մեկում կա խմելու ջրի խնդիր, ներքին ցանցը շարքից դուրս է եկել։ Նորոգման անհրաժեշտություն կա։ Խնդիր կա երկու գյուղերը իրար միացնող կամրջի հետ կապված։ Կամուրջը նորոգման կարիք ունի։ Մյուս գյուղում ճանապարհներն անբարեկարգ են, իսկ համայնքային կենտրոն չկա։ Մեղվա հովիտը գազաֆիկացված չէ։ Համայնքը երկու փոքր գյուղերից է կառուցված, երկու փոքր գյուղեր՝ Նորամուտ եւ Մեղվահովիտ։ Երկուսում էլ բազմաթիվ են խնդիրները, կարելի ասել։ Նորամուտում հիմա առաջնային Նորամուտ փոքր գյուղը ավելի Մեղվահովիտից մեր համայնքին պատկանող գյուղում խմելու ջուրն է, եւ մի հատ կամուրջ, որ գյուղը կապում է համայնքը համայնքին։ Դիտի կամուրջը կետի վրա, առաջնային է այդ գյուղում։ Մեղվահովիտում ծերի խնդիր չունենք, ծերի խնդրի հարցը լուծել ենք, երկու տարի առաջ լավ ծրագիր ենք արել, ճանապարհն է առաջնայինը, ու համայնքի կենտրոն չունենք, քամիներից էլ վերջի քամիներից էլ լրիվ ավիրվեց, չունենք ոչ մի վարչական շենք։ Մեղվահովիտում չկա նախադպրոցական ուսումնական հաստատություն, դպրոց եւս։ Երեխաները հաճախում են Հարևան Բլագադարնոյի համայնքի դպրոց։ Համայնքի միջոցներով տրամադրվել է տրանսպորտ երեխաներին դպրոց հասցնելու համար, սակայն հիմա համայնքապետի խոսքով ֆինանսական միջոցները բավարար չեն տեղափոխման խնդիրը լուծելու համար։ Գյուղում հիմնականում զբաղվում են անասնապահությամբ։ Անի Հարությունյան, Մոլորակ։